Պարոն Սարգսյան, դուք այս կեցավայր ելումուտ ունեցել եք, մտել եք, տեսել եք քիչ առաջ ահածականներ, ինչ որ եռանկյունի ճանապարհային երթևեկության նշան հանեցին տնից եւ դրեցին բեռնախցիկում մեքենայի։ Ինչ նշան էր դա, ընդհանրապես ինչի համար էր, տեղեկություններ ունեք այդ նշանից։ Չգիտեմ, որ հանել են թե չէ, եթե եռանկյունիով կարելի է ահաբեկչություն անել, եւ նինջայի նման էս պետք է պատտեն գնար Նիկոլի վիզը կտրվեր, երևի հնարավոր է։ Եթե այդպես նշան եղել է, բնականաբար ասում եմ ակցիա անեմ, եթե կարող է այդ ակցիան կպցնելու համար նշանը դնեն, որ հանկարծ մեր երեխաներին վթարի չի ենթարկեն։ Եթե այդպես նշանացում եք, փաստացի տեսել եք, եղել է։ Բայց նշանով ակցիա չեն անում։ Եթե մեր մեջ նինջա կացես պետք է պատտի գնա ինչ որ մեկի վիզը կտրի, ինչ ասեմ Ժորժ ջան։ Սցենարը ամեն անգամ ինքը կրկնում է, ամեն անգամ դատարաններ եւ այլն, ու սենց երկարաձգվեց։ Փաստացին է երրորդ սրոկին է պատրաստում իր պաշտոնավարման եւ չի էլ թաքցնում։ Հիմա դուք մտածում եք, որ նա այսպեսով փորձում է ստուգել իր քաշը քաղաքական, որպեսզի ձեր հետ գնա բանակցությունների իր հետագա ճակատագրի հետ կապված, թե վերընտրվելու համար, թե վեհապարություն գնալու, ներողություն, վեհարան գնալու համար իրավիճակ է ստեղծում, որ ամեն մեկը։ Ես հստակ իմ կարծիքի եւ իմ վերլուծությունն ասեմ։ Նա այլևս հստակ հասկացել է, որ ժողովրդի աջակցությունը չունի։ Երկրորդ տարբերակը մնում է վախի մթնոլորտ ստեղծի։ Ես ամեն ինչը արվում է այս ռեպրեսիաները, որպեսզի վախի մթնոլորտ ստեղծի, բայց ես վստահ եմ, որ հայ ազգը վախեցող չի եւ իր կամքը ցույց կտա եւ կդրսեւորի։ Հայ ազգը վախեցող չի, առավոտից այստեղ ենք պարոն Սարգսյան, ինչ որտեղ գուցե տարակուսելի ինչ որտեղ ձեզ համար վիրավորական է, որ այսպես մի ամբողջ թաղամաս սեփական տներով հարևանները բակի սուրճ է խմում, բայց որևէ մեկը չի հարցնում, այս ինչ է կատարվում, ինչու եք այսպես լցվել, ահացազորքով եւ այլն։ Այսինքն սա տիպիկ պատկերը չի այն իրավիճակի, որում մենք Սյուզի ջան, բնականաբար մի թաղի բնակիչների մոտեցումով պետք չէ կարծիք կազմել ամբողջ ազգի հետ կապված, բայց ես վստահ ասում եմ, որ սա իշխանության կռիվ չի, սա կուսակցական կռիվ չի, սա մեր լինել չլինելու կռիվն է, դա մենք իմ ասելով չի, բոլորս տեսնում ենք, թե ինչ է կատարում։ Արդեն հասել ենք եկեղեցուն։ Փալյակ ջան, երկու ընդդիմադիր падգամավոր մեր տունն էին, երկուսը ուրիշ տեղ են, 4-ը ուրիշ տեղ են, բազմաթիվ ձերբակալվածներ կան եւ այդ ձեր մոտեցումը շատ սխալ է։ Կոնկրետ երկու падգամավոր Արման Ղազարյանն եւ Աննա Գրիգորյանը խուզարկության պահից եղել են մեր տունը եւ ամեն խուզարկող այս պահին ցանկը ես չգիտեմ, բայց 15-20-ից ավել են, ամեն տեղ երկու падգամավոր, տեսեք ինչ է կատարվում։ Օրինակ ես նոր Facebook-ում եմ տեսել, որ Գեգամ Մանուկյանը հենց հիմա գտնվում է Իգոր Սարգսյանի տան մոտ։